Սողում եմ արտաքին գործերի նախարարին։ Խնդրում եմ բարձր։ Պարոն Միրզյան, կխնդրեի ներկայացնել, թե ինչ աշխատանքներ է տանում մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը միջազգային ասպարեզում, ներկայացնելու Արցախում գազի մատակարարման դադարեցման և արդյունքում այս ցուրտ պայմաններում Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելու նպատակով Ադրբեջանի գործողությունները։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, հարգելի տիկին Գասպարյան, շնորհակալություն հարցի համար։ Ինչպես առաջին անգամ գազամատակարարման այդ խափանման դեպքում, այնպես էլ ահա այս երկրորդ անգամ նույն մատակարարման խափանման դեպքում մենք անմիջապես գործի ենք դրել մեր բոլոր ջանքերը, բոլոր դիվանագիտական հնարավոր ջանքերը։ Նախ եւ առաջ իհարկե մենք սերտ կապի մեջ ենք եւ պարբերական կապի մեջ ենք ռուս գործընկերների հետ, ռուսաստանցի գործընկերների հետ, որովհետև գիտեք, որ վթարը կամ այս դեպքում արդեն պարզ չի, ինչպես դրան անվանել, վթար չի ըստ երևույթին, ամեն դեպքում վնասված կամ փակված տեղանքը գտնվում է խաղապահների պատասխանատվության գոտում, և առաջնային մեր կապը իհարկե ռուսաստանյան գործընկերների հետ է, բայց նաև ողջ մնացյալ քաղաքակիրթ աշխարհի հետ։ Պետք է ասեմ, որ նախ տեղակիք երևի 3 ԱԳՆ-ն հայտարություն է տարածել, բացի դրանից նոտա է հղվել մեր բոլոր միջազգային գործընկերներին տեղ ունեցածի մասին, և արձագանքներ արդեն ստացվում են։ Նախորդ անգամ, երբ մի քանի օր տևեց, ըստ էության 8 օրից ավել չկար, չէին թույլ տալիս, իսկ արդեն աշխատանքներ սկսելուց հետո 2-3 օր էլ այդպես ձգվեց, այդ ընթացքում նաև վարչապետն է խոսել և ԱՄՆ պետքարտուղարի հետ և Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ և Ֆրանսիայի Հանրապետության նախագահի հետ և նաև արտաքին գործերի նախարարությունը իր հերթին, իրեն հասանելի բոլոր օղակներով և խողովակներով, նույնը և այս անգամ արդեն արձագանքները տեսնում ենք, նաև մեր ջանքերի արդյունքում են այդ արձագանքները, ցավոք սրտի տեղում կոնկրետ դեռ հարցը լուծված չի։ Արձագանք չունենք, արձագանք։ Թադևոս Ավետիսյան։